Կարևորը ճանապարհներն է, մեքենաները կառնեն, լրիվ ժողովուրդը ջարդը խուրդ եղած, այդպես տանջանքով ետ կգցեն, բայց մեր երկու անգամ մեր տան Գյումրի ետ կան, արդեն էլ մեքենա չկա։ Ամենակարևորն է, դե դպրոցն է, որ ժողովուրդը չփակեն, չհեռանան գյուղից, մնան էլի երիտասարդությունը, երեխեքն էլ հետը կիլոմետրերն էլ սկսեն, պետք է տան Մուսալյան հասնին դպրոց, բայց քանի կիլոմետր, 15 կիլոմետր, 20 կիլոմետր երեխեն հնարավոր է հասնի հարի բան, Մուսալյան։ Չէ, ցանկացած ծնող կսե հանկարծ դպրոցը փակեցին, ես երեխեքին կվերցնեմ, կերտամ Գյումրի երեխեքին դպրոց տամ։ Աշտեն վերջ, վերջ, գյուղերը փակվան, մնանք մեզի նմանները, ասենք տարիքով էլի, աշտեն այդ է։ Դե ցանկալի էր, ասենք ատարը վառելուն գազը կմիացնեինք, տաք, մաքուր, ամեն ինչով, ինչքան եք ուզե էնես, այդ տարին ռեմոնտ էնես, հաջորդ տարին արդեն մուխ ու ծուխ է։ Հնարավոր չէ, այսպես ավելի լավ է գազամատակարարում եղնի, ավելի հեշտ կեղնի գյուղի մարդկանց համար։